Սիրելի հայրենակիցներ, վարչական լծակը վարչական լծակ, բայց այնուամենայնիվ մեր գործողությունների տրամաբանությունը համագործակցությունն է, երկխոսությունն է եւ այս իրավիճակը միասին հասկանալը։ Էլի ուզում եմ ընդգծել, որ պրոցեսը, որ այսօր տեղի ունենում, բացարձակապես մեղավորների փնտրտուք չէ, որովհետեւ ես ինքս էլ պարակվել եմ կորոնավիրուսով եւ մեղավոր եմ, եւ մենք բոլորս թույլ ենք տվել որոշակի սխալներ ըստ ամենայնի հասնելով այս իրավիճակին, բայց ըստ էության այս վիճակի ծանրացումը մեզ պետք է բերի հետեւյալ մտքին, որ մենք բոլորս մեր վարքագիծը պետք է ռեստարտ անենք, եւ ոստիկանությունը, եւ կառավարությունը, եւ անհատ քաղաքացիները, մենք բոլորս պետք է վերանայենք մեր վարքագիծը եւ վերաբերմունքը առաջին հերթին ինքներս մեր ընտանիքի եւ մեր միջավայրի նկատմամբ։ Ես հավատում եմ, որ մենք միասին շատ արագ կարողանալու ենք հսկողության տակ առնել այս պրոցեսը, նաև հետևելով պարետատան կայացրած որոշումներին։ Ես ուզում եմ այժմ խոսքը փոխանցել փոխվարչապետ Տիգրան Ավինյանին, ով նաև պարետն է Հանրապետության, ով կներկայացնի այսօր պարետատան նիստի արդյունքներով կայացրած որոշումները։ Խնդրեմ, պարոն Ավինյան։